Իդեք այստեղ մենք շատ ենք խոսում մեր ակնկալիքների մասին արտաքին աշխարհից, ակնկալում ենք հայտարարություններ Օբամայից, որը արդեն արվել է մասամբ Եվրամիությունից եւ այլն եւ այլն, բայց գիտեք հայկական կոտորածների ժամանակ 1894-96 թվականներին եղել են տասնյակ եւ հարյուրավոր հայտարարություններ այդ նույն միջազգային համայնքի կողմից եւ որոնք ոչ մի նշանակություն չեն ունեցել, այդ կոտորածները շարունակվել են։ Իրավիճակը շատ ավելի լուրջ է, քան շատերս գուցե պատկերացնում ենք։ Փաստորեն արևմուտքը, որովհետեւ գիտեք, Հունգարիան ՆԱՏՕ-ի անդամ է, այն էլ առաջին ջութակը չէ, երկրորդը չէ, երրորդն էլ չէ։ Հունգարիան չէր կարող ինքնուրույնաբար առանց խորհրդակցությունների ՆԱՏՕ-ի իր ավագ գործընկերների հետ հենց այնպես հանձնել Սաֆարովին։ Ես դա գրեթե բացառում եմ։ Այստեղ այս իրավիճակում միտքը պարոն եք, համաձայն եք այս տարածաշրջանում համաձայն չեն մտքի հետ։ Ուրեմն այս տարածաշրջանում, երբ պատերազմի վտանգը կախված է այս տարածաշրջանի վրա եւ Իրանի առումով եւ Ղարաբաղի հարցում, գիտեք, Ադրբեջանը ամեն օր սպառնալիքներ է կատարում, սադրել Ադրբեջանին Արուցախի հանել հայ արյունը, դա իսկական սադրանք է եւ մենք դրա նկատմամբ շատ ավելի լուրջ պետք է վերաբերվենք։ Մենք պետք է մտածենք մենք ինչ ենք անելու եւ այստեղ պետք է կոնկրետ քայլեր ձեռնարկի Հայաստանը։ Ինչ ես հիմա չեմ ուզում ասել, թե ինչեր չի արել, սկսած այն բանից, որ մեղադրանքը, որը ներկայացվեց Սաֆարովին, այնքան էլ համարժեք չէր։ Սաֆարովը մեղադրվել է այնտեղ պարզապես ծանրացուցիչ հանգամանքներում սպանության համար։ Այնինչ նա պետք է մեղադրվեր պետական ահաբեկչություն իրականացնելու համար, մի բարկաց, որը Հայաստանի Հանրապետությունը պետք է առաջ քաշեր դեռևս 2004 թվականին, ես անձամբ այդ մասին հոդվածներ գրել եմ։ Ինչ անել հիմա։ Հիմա ինչ անել։ Ես կարող եմ ընթերցել շատ համառոտ այն կետերը, որ Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է անել։ Մի ընթերցեք, կար ձևակերպեք, ինչ անել։ Շատ լավ։ Անմիջապես պետք է հրավիրվի ազգային ժողովի նիստ։ Դա հրավիրվել է արդեն։ Հրավիրված է։ Ես չգիտեմ ինչ է օրակարգում լինելու, բայց օրակարգում պետք է լինի, իմ կարծիքով։ Հրավիրված է ժողով եւ այս հարցը կա։ Այս հարցից բացի օրակարգում պետք է լինի մեկ գլխավոր հարց՝ փոխել ՀՀ օրենսդրությունը, այն է ցեղասպանության եւ մասնավորապես հայասպանության դեպքերի համար սահմանել մահապատիժ։ Ելնելով Հայաստանի ազգային անվտանգության առանձնահատկություններից, Հայաստանում հենց պետք է կազմակերպել հերրակա դատավարություններ եւ ընդունել հերրակա դատավճիռ։ Սա այնքան էլ սովորական պրակտիկա չէ, բայց առանձնապես ծանր հանցագործությունների համար աշխարհում այս պրակտիկան շատ էլ ընդունված է։ Մյուս հարցը, որ Հայաստանը պետք է անի, մենք Եվրոխորհրդի անդամ ենք, մենք իրանցունենք մահապատիժը վերականգնել։ Ուրեմն Հայաստանը պետք է պահանջի, Հայաստանը պետք է պահանջի ՆԱՏՕ-ից, ինչպես նաեւ Եվրամիությունից, որի անդամ է Հունգարիան, պատժամիջոցներ կիրառել, հստակ պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, ոչ թե հայտարարություններ անել, որոնք ոչ մեկին մեզ պետք չեն, իրական արժեք չունեն։ Շրջապատել Ադրբեջանը, նավթը, շատ հստակ դիվանագիտական իրավական բնույթի զանազան պատժամիջոցներ կան։ Հայաստանը կարող է ինքը առաջարկել մասամբ հրապարակայնորեն, մասամբ ոչ հրապարակայնորեն, որոնք ես ինքս կարող եմ առաջարկել, հիմա չասել, եթե հետաքրքրություն կա, ինչ կարող ենք մենք հստակ պահանջել ՆԱՏՕ-ից եւ Եվրամիությունից, որոնք պատասխանատու են այս ամենի ինչի համար, որովհետեւ ՆԱՏՕ-ի դասընթացների ժամանակ է սա տեղի ունեցել։ ՆԱՏՕ-ն միջազգային, ՆԱՏՕ-ն Չինաստանը չէ, ՆԱՏՕ-ն միջազգային կազմակերպություն է։ ՆԱՏՕ-ից եւ Եվրոպայից մի քիչ պահանջել եւ ուլտիմատում դնել է։ Ուլտիմատումի հարց չէ, պետք է պահանջել։ Եթե քեզ քո արյունը հանում են, վաճառում են, ուրեմն եկեք ոչ մի բան չպահանջենք, այդպես է ստացվում։ Չինաստանը թե Չինաստան չէ։ Պահանջեցիք եւ ուրեմն հաջորդ քայլը, որ Հայաստանը պետք է անի, ուրեմն այն հաջորդ քայլը, Հայաստանը պետք է հասնի նրան, որ Ինտերպոլի միջոցով հայտարարվի Ռամիլ Սաֆարովի միջազգային հետախուզումը։ Այդ բանի համար Հայաստանը դարձյալ պետք է փոխի իր օրենսդրությունը, այստեղ հերրակա դատավարություն անցկացնի, իր տարածքի վրա հայտարարի հետախուզում, որից հետո պահանջի Ինտերպոլից հետախուզում։ Հաջորդ քայլը, որ Հայաստանը պետք է անի, կադրային լայնացավալ փոփոխություններ, որովհետև այնինչ կատարվեց, դա հայտարարակ պարտություն էր Հայաստանի համար, եւ պատասխանատուները այս ոլորտի, որոնք պատասխանատու են, հատկապես արտաքին գերատեսչությունը, քարոշչության ոլորտի համար պատասխանատուները, պետք է այնուամենայնիվ վերջապես փոխարինվեն։ Ես չեմ ասում իշխանապահության մասին, ես ինքս անկեղծորեն
իշխանապահության կողմնակից եմ, բայց այս պահին դա հնարավոր բան չէ, ուրեմն ոչ միայն իշխանապահությունը, վաղը մյուսօր ինչպես պրոֆեսիոնալների փոփոխություն պետք է այստեղ, ոչ պրոֆեսիոնալներին, պրոֆեսիոնալները եթե տապալվել են պետք է փոխվել։ Այո, հաջորդը պետք է դադարեցնել վերջապես Ադրբեջանի եւ նաեւ Թուրքիայի հետ հաշտվողական եւ իրականում պարտվողական քաղաքականությունը, այս շատ խորապես պետք է նայել խնդրին։ Հայաստանը ունի բազմաթիվ քայլեր, որ դեռ չի արել։ Պետք է փնտրի Հայաստանը նաև լրացուցիչ, վստահելի գործընկերներ։ Եթե Եվրամիությունը, Բալկանը, Ռուսաստանը մեր մեծ եղբայրն է, էլուր։ Ամերիկան արդեն արձագանքել է։ Հայաստանը պահանջեց եւ Եվրամիությունն ու ՆԱՏՕ-ն չարեցին այդ քայլերը, որոնք մենք իրենցից կարող ենք պահանջել։ Պատժամիջոցներ, հստակ։ ՆԱՏՕ-ի նկատմամբ։ Ուրեմն ոչ, եթե ՆԱՏՕ-ն պատժամիջոցներ չձեռնարկի Ադրբեջանի նկատմամբ եւ Եվրամիությունը նույնպես, եթե այդպիսի բաներ չարեց, Հայաստանը պետք է վերանայի իր հարաբերությունները, ոչ, վերանայի իր հարաբերությունները ՆԱՏՕ-ի եւ Եվրոպայության հետ խորացված այդ հարաբերությունները զարգացնելու ուղղությամբ։ Դա մեկուսանալ չէ, եթե մենք ուզում ենք հայտնվել մի դաշտում, որը մեր անվտանգությունը բացարձակապես չի գնահատում եւ թքած ունի մեր անվտանգության վրա, ապա համապատասխանաբար մենք էլ պետք է ոչ թե թքենք, այլ մենք պետք է մեր անվտանգության մասին մտածենք։ Բարի, տեսակետը պարզ է, ես ցանկանում